Անջատեք խոսափողը, լսում ենք ձեզ, լսում ենք ձեզ, հեսա կանցնի, համբերեք։ Անջատել խոսափողը արդեն պրովոկացիա է կանոնդով։ Անջատում եմ ձեր խոսափողը։ Անջատել ձեր խոսափողը։ Չի, ես դիպաց լինեմ անջատել։ Հետևաբար այստեղ եք։ Նման անջատեք։ Անջատել ձեր խոսափողը։ Իհարկե վախենում եմ, որովհետև բոլորն են խոսափում հանրապետական կուսակցությունից նման բանավեճի մասնակցելուց։ Այդ խուսափելը կամ չցանկանալը, որպեսզի ես արտահայտվեմ, ես իմ կարծիքը հայտնեմ, ես իմ հարցապնդումները անեմ, դա տեղի է ունեցել հրապարակավ և այդ անձը այսօր նշանակվել է մարդպետի պաշտոնում։ Ես ասում գումարտուք երեխան արկամար։ Զսուցի դեր սուրիկով։ Կարող են նաև ավելի ոչ լուրջ վարքագից դրսևորային, բայց հետո հասկացան, որ ոչ միայն պետք է լուրջ վերաբերել, այլ նաև պետք է վախենալ։ Այո, սկսեցի։ Մի թույլ տվեք, ես որ օրենքով շարժվեմ։ Ատու ես որոշում ես Սերգումովիչ պետք է ավել։ Ես հիմա չգիտեմ անվտանգությանը կանչեմ, թե շտապ օգնությանը։ Լսի աղջիկ ջան, քո ընտանիքին ի՞նչ գործնես։ Կարող ենք իրենց մեղադրել բազմաթիվ հանցագործությունների մեջ, իհարկե վախ ունեն։ Եկին Պոստան ջան, ձայնի իրավունքի զրկվել եք դուք։ Չնայած անբուժելի է։ Զարուհի ջան, ձեզ ենք դիմում, հանրապետական կուսակցության հետ դուք գործ չունեք, ազատեք ամբիոնը։ Եվ կնոջ համարձակությունը ավելին է, քան տղամարդունը այսօրվա մեր քաղաքական իրականության մեջ։ Ձեր հերթը չի, ձեր հերթը չի եկել ու չի գալու, ձեր հերթը չի գալու, տիկին Զորաբյան, տիկին Փոստանջան ջան, ավարտեցիք տիկին Փոստանջան։ Ավելացնեմ մի քանի րոպե։ Զարուհի Փոստանջանի օրը սկսվում է դեպի Արարատ նայելով։ Ափսոս մշուշի մեջ է Արարատը։ Ստեղից Արարատ է երևում։ Երևում է, այո։ Նայում եք ամենը։ Իհարկե։ Լիցքավորվում եմ։ Ինչ է տեղից։ Ուր երանդ։ Դեպի Արարատ ստեղից եք այդ մտածել։ Ոչ։ Այսօր առաջին անգամ չէ Արարատին նայել, այն ամենուր է ուղեկցում Երկիր Ծիրանի ղեկավարին։ Այսօր փաստորեն հասցրել եք գործանեք տունը։ Ինչպես տեսնում եք, լվացքը սպառած է։ Էլի Արարատին դեպի։ Է, ուզես թե չուզես, տեսնում ես։ Ահա։ Ուզես թե չուզես, նա ինքն էլ մեզ նայում։ Դեպի Արարատը նաև Փոստանջանի ղեկավարած կուսակցության կարգախոսն է։ Նա վստահ է, որ ամեն դեռ չծնված հայ արդեն ունի դեպի Արարատ գնալու գաղափարը։ Կապված է ոչ միայն Արարատի, այլև Արագածի հետ։ Այս երկու լեռները տիեզերքի հետ են հաղորդակցվում, ասում է նա։ Պետք է տիեզերքի հետ շփվել։ Իհարկե, պետք է հաղորդակցվես եւ տիեզերքի հետ եւ բնության հետ։ Ահա։ Տիեզերքի հետ հաղորդակցվում եք։ Ցանկացած ծնունդ դա հաղորդակցություն է տիեզերքի հետ։ Մենք չենք կարող ասել բնությունը ինչպես է իր կարգ ու կանոնը հաստատում։ Իհարկե ամեն ինչ պայմանավորված է տիեզերքի հետ։ Բնության կանոններով, որի մի մասն է նաև տիեզերքը։ Արարատը Փոստանջանին նաև դրսում է ուղեկցում։ Քաղաքապետի թեկնածուն պնդում է, որ եթե Երևանը մնար Թամանյանի նախագծով, Արարատը ամեն տեղից կերևար, բայց նաև գործող քաղաքապետի թույլտվությամբ մայրաքաղաքում բարձր շենքեր են կառուցել եւ տեսքը աղավաղել։ Մաքուր պահենք մեր քաղաքը։ Դե հիմա հնարավորինս մաքուր ենք պահում։
Զարուհի Փոստանջանը տնից դուրս գալիս միայն պայուսակն է վերցնում։ Եթե կանանց պայուսակում սովորաբար ինչ ասես կգտնես, ապա քաղաքապետի թեկնածուի մոտ նամակներն են գերակշռում։ Այո, քաղաքացիները որ փոխանցել են, այսպես։ Տարբեր, տարբեր բաներ են ուսում եւ նամակներ, գումար։ Հիմա պետք է գնա կուսակցական ժողովի, այսօր ավտոբուսով է տեղաշարժվելու։ Ձեզ ճանապարհ է տալիս։ Միշտ ասենք։ Դե այստեղ կանգառ է։ Չենք կարող ձեզ են տեսնում դրա համար։ Չէ, չեմ կարծում, որովհետեւ այստեղ երեք պարտավոր են նաեւ կանգառն են։ Բայց ես մնացնում, ես չեմ տալիս ճանապարհ։ Դե հիմա որ ձեր հետ եմ, արդեն ճանապարհ են տալիս։ Փոստանջանին փողոցում գրեթե բոլորը ճանաչում են։ Շատերը հաճոյա խոսում են գեղեցիկ տեսքի համար կամ էլ խնդրում են իր պատրաստած տոլման հյուրասիրել։ Լսել են, որ լավ է պատրաստում, բայց հիմա դրա ժամանակը չունի։ Հայտնի լինելը առավելությունները տալիս նաև հանրային տրանսպորտում։ Տեղել են տալիս, գումարնել են վճարում։ Լավ է։ Նախկին պատգամավորը վստահ է, խորհրդարանում մրցակից չուներ։ Իրեն քաղաքացիները շնորհակալություն էին հայտնում ժողովրդի անունից խոսելու համար, նույնը նաև քաղաքապետարանում կանի, բայց դրա համար պետք է հստակեցնի երևանցիների խնդիրները։ Ցանկանակ, որ նաև տոմսերը գնվեն, ոչ թե արձերն լինի։ Իսկ բարբերաբար ձեր հետ ինչ-որ քննարկումներ անցկացնում եմ, որ ինչը փոխենք, ինչ բողոքներ ունեք, առաջարկներ ունեք, տենց բաներ անցկացնում են, թե ոչ։ Երևանի խնդիրներից է ոչ միայն տրանսպորտը, այլև կանաչապատումը։ Տեսեք ինչքան նոսր է մեր ծառերը այստեղի։ Այստեղ ծիրաններ կտնգեք։ Այստեղ չգիտեմ, ես արդյոք ծիրան է անհրաժեշտ։ Բայց մեր քաղաքում միակ ծիրանից աղ չկա, հա։ Դե սխալ է, որ չկան։ Երկիր ծիրանի առաջնորդը ծիրան փոքր տարիքից է սիրում, բայց ցոգոլի գողության չի գնացել։ Իմ հայրական տունը սեփական տուն է, մեր պարտեզից էին գողանում։ Ինչ է եկանում։ Տղայնանում էինք, ասում ենք, մի գողացեք։ Փոստանջանի խոսքով բարկանալուց հետո իրենց բակից էլ ցոգոլ չէին գողանում։ Կուսակցության հիմնադիրը բացատրում է, որ օտարները ժամանակին հայկական բարձրավանդակը երկիր ծիրանի են անվանել։ Այդտեղից էլ ընտրել է կուսակցության անվանումը։ Ծիրանը երեք հայկական պետությունների միասնությունն է, բացատրեց նա։ Նրանց դրոշները դրված են կուսակցության գրասենյակում։ Արևմտյան Հայաստանի դրոշն է, Արևմտյան Հայաստանի կառավարության կողմից նվիրված, նվիրել են մեզ։ Արևմտյան Հայաստանի կառավարությունը։ Այո։ Որտեղ են իրենք։ Այստեղ են եւ ամենուր։ Սա մեր ազգային ժողովի եկած դրոշն է։ Այս գալուս Սահակյանից եք ուզել։ Իրենից չեմ ուզել, իրենց թույլտվություն եմ ուզել, որպեսզի բերեմ այստեղ։ Բացի խորհրդարանից բերված դրոշից նաև Արցախի դրոշ ունի, որը Լեռնային Ղարաբաղի կառավարությունից է վերջերս նվեր ստացել։ Արցախի խորհրդարանն ու կառավարությունը իր կողմից են, կարծում է, որ իրեն են աջակցում, ինչպես Արևմտյան Հայաստանի կառավարությունը։ Այո, մնում է Հայաստանի Հանրապետության քաղաքացին։ Թեև շատերը դա անում են, բանտերում գտնվող աջակիցներն էլ նվերներ են ուղարկում։ Սա Կոշ քրեակատարողական հիմնարկից են նվիրել։ Սա է, այս սա է։ Սա է Կոշից։ Այո, այս երկուսը դա Վարդաշենից են ուղարկել։ Երկիր ծիրանիի կենտրոնում գտնվող գրասենյակը վերջերս են վարձել, մինչ այդ տարածքում մանկապարտեզ էր։ Փոստանջանը աջակիցների հետ ժողով է անում, հետո գնում Քարոզարշավի սպիտակ Մերսեդեսով։ Մեքենան շորը գումի հետ կողմից չէ։ Այո, սպիտակ մաքուր են գալիս։ Դրա մարեք սպիտակ հագել։ Այո, սպիտակը մաքրության, անկեղծության, արդարության նաև գույնն է։ Բարձրակրունկներով արդեն որպես կուսակցության ղեկավար քաղաքականությամբ զբաղվող Փոստանջանը հուսով է, որ իր օրինակը այլ կանանց համար վարակիչ կլինի։ Քաղաքականությունը առանց կնոջ դա լիարժեք եւ արդյունավետ չի կարող լինել,
եւ հենց ամբողջ աշխարհն է ապացուցել, որ առանց կանանց ներգրավվածության դժում է եւ տնտեսությունը եւ քաղաքականությունը։ Հոստանջանը վստահ է, տղամարդու մարմինը թերություններ ունի, իսկ կինը կատարյալ է։ Չի կարծում, թե առաջինը տղամարդն է ստեղծվել։ Կնոջ բնությունը կատարյալ է։ Չեք մտածում տղամարդիկ կնեղանան ուտենց է պաստ։ Ես ուղակի փաստն եմ ասում, փաստի վերաբերյալ հայտարարություն եմ անում, այլ ոչ թե կարիք չկա, որպեսզի նրանք նեղանան, բնությունն է այդպես ստեղծել։ Կինը տղամարդուց ավելի համարձակ է, կինը պայքարելու համար է ստեղծվել։ Վստահ է, որ կանայք ի տարբերություն տղամարդկանց երկար են ապրում։ Իրենք ավելի կարճ են ապրում, ցավում են, բայց այդպես է, եւ բնությունից նրանք ավելի նուրբ են, քան կանայք։ Թեև իր կողմնակիցների մեծ մասն էլ կանայք են, բայց վստահ է, որ տղամարդիկ են իրեն վստահում։ Համակիրների թիվը ավելացնելու համար Երևանի կենտրոնում քարոզարշավ է անցկացնում։ Ավտոերթի ժամանակ հասավ Բաղրամյան 26։ Այսօր էս շինության մեջ թաքնված Սերժ Սարգսյանը պետք է դուրս մղվի այդտեղից։ Արդեն քարոզարշավից հետո իր թիմով պատրաստվում է գրավել կամ ազատագրել քաղաքապետարանը։ Եկել է գործող իշխանությունից բաժանվելու պահը, ուզում է դա անցնցում լինի։ Նպատակին հասնելու համար անգամ երեկոյան է թռուցիկ բաժանում։ Արարատը իր հետ է, շարունակում է ուժ եւ երազանք տալ։ Բարի ձեզ։ Բարի ձեզ։ Համեցեք, փոխանցեք պարոն Սարգսյանին։ Անպայման կտոն։ Պարոն Սարգսյանը բա։ Որ Սարգսյանին։ Բարև ձեզ։ Check with the mask.